Արցախի դեմ Ադրբեջանի ապրիլյան ագրեսիան լուրջ հարված է հասցրել բանակցային գործընթացին, Էդվարդ Նալբանդյանի հայտարարությունը։ Մինսկի խմբի համանախագահները մարտի 27-ին կլինեն Հայաստանում, նախատեսված է նաև այց Արցախի հանրապետություն։ Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի նոր դեսպանը Վարդան Տողանյանն է։ ՊԵԿ-ը 2016-ին հայտնաբերել է 136 չգրանցված աշխատողների։ 6 կուբացի խարդախության զոհ է դարձել Հայաստանում, կուբացիներից խոշոր չափերի գումար է հափշտակվել Ամերիկայի Միացյալ Նահանգներ մեկնումը կազմակերպելու նպատակով։ ԱՄՆ կոնգրեսը հաստատել է Ուկրաինային 150 միլիոն դոլարի ռազմական օգնության հատկացումը։ Ստամբուլում ուղղաթի ռեկորդ ծանվել սրահում եղած 5 ուղևորներն էլ զոհվել են, 1 հոգի Թուրքիայի, 4-ը Ռուսաստանի քաղաքացիներ։ ԱՄՆ-ն մտադիր է մասնակցել Ռաքայի ազատագրմանը։ Դյուսելդորֆի կայարանում ներգաղթյալի կացնով հարձակման հետևանքով 7 մարդ է վիրավորվել։ Հարավային Կորեայի սահմանադրական դատարանը հաստատել է նախագահի լիազորությունները դադարեցնելու որոշումը, Փարք Գունհային հայտնվել է կոռուպցիոն սկանդալի կիզակետում։ Մխիթարյանը Ռոստով Մանչեստեր Յունայթեդ հանդիպման լավագույն խաղացող։ Երևանում եւ շրջաններում անձրև եւ քամ ուժգնացում է սպասվում, լեռնային գոտիներում ձյուն։